կյանքում ես միշտ դիտարկել եմ հետևյալ երեք գործոնների համատեքստում։ Ինչ որ եղել է, միշտ դիտարկել եմ հետևյալ կերպ։ Դա կամ պատիժ է, կամ փորձություն, կամ պարգև։ Այս 3 տարիների հետապնդումը, մասնավորապես 3 տարի մեղադրյալի անվանականչը, 2 ամիս ԱԱԾ մեկուսարանում անցկացնել է և առհասարակ այս 3 տարիների ընթացքում քրեական հետապնդման մեջ գտնվել է, միգուցե առաջին հայացքից հենց այս գործոնների համատեքստում թվա, թե դա կամ պատիժ է, կամ փորձություն, կամ պարգև։ Ես կարծում եմ, որ այս 3 տարիների ընթացքում իմ շուրջ տեղի ունեցածը կամ շաղկապը կարելի է տարանջատել, կամ չկա, պատվարժան դատարան։ Այս ամբողջ իրադարձությունը կարելի է փոխարինել կամ շաղկապը հենց և շաղկապով, և տվյալ պարագայում դա իմ համար եղել է ինչպես պատիժ, պարգև, այնպես էլ փորձություն։ Ամփոփելով խոսքս, պատվարժան դատարան, կնշեմ ընդամենը մի բան։ Ես անմեղ եմ, ուստի խնդրում եմ ձեզ կայացնել արդարացման գործը։ Այսքան։